դատական իստի մասին, կոնկրետ այս իստի սպասելիքները, տուժող կողմի ներկայացուցիչը պնդում է ինքը տուժող չի, իստը շարունակվում է, այսօր երաշխավորագրերով փորձելու են փոխել խափանման միջոցը, ինչ է կարծում վստացի պաշտպանների մոտ։ Բարի ձեզ, նախ եկեք դադարենք սա անվանել դատականիստ, սա դատականիստ չի, սա Փաշինյանի պատանեկան վախերի իրացումն է եւ քաղաքական իր համար ամենավախենալի Խոյաններից մեկի նկատմամբ հաշվեհարդար տեսնելն է, եւ դա տեսնում են ոչ միայն միջազգային կառույցները, եվրոպական, այլ նաեւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները ըստ բոլոր սոցիոլոգիական հարցումների։ Այսօր փաստաբանների թիմը, պաշտպանական թիմը, այո, դիմելու է խափանման միջոցի փոփոխության համար, առաջ ընկնելով ասեմ, որ ինչպես եւ նախորդ անգամ, այս անգամ նույնպես ներկայացված է line spectra երաշխավորների պարոնաշությանի համար, արտերկրից երաշխավորել են Կոլումբիայի նախկին նախագահը Անդրեաս Պաստրանան, երկրորդ անգամ արդեն, նշեմ, որ պարոն Պաստրանան նաև կենտրոնամետ դեմոկրատների միության նախագահն է, որը այն միջազգային կառույցներից էր, ի թիվս ԵԺԿ-ի, որը ճանաչել էր Արմենաշուտյան ինքնավար տարկյալ և մի քանի անգամ անդրադարձել էր դրան։ Երաշխավորագիրը որը չի ճանաչում, ասում է իրենք ինձ համար հեղինակություն չեն, ասենք ինչ մեկնաբանություն է ակնկալում, ասեմ դատավորի խոսքին, ով որ Կոլումբիայի նախագահին և աշխարհի ամենամեծ քաղաքական կառույցներից մեկի ղեկավարի երաշխավորությունը համարում է ոչ բավարար իր ճանաչել կամ չճանաչելու հիման վրա, ինչ դրան ես պատասխանում։ Երկրորդ երաշխավորը միջազգային երկրորդ անգամ նորից Վրաստանի նախկին արտգործնախարարն է Գյորգի Ծերեթելին, ով նաև եղել է ԵԱՀԿ խորհրդարանական վարժողովի նախագահը, Վրաստանում ազդեցիկ քաղաքական գործիչ, կուսակցության ղեկավար։ Հայաստանից երաշխավորություն են տվել Խոսրով Հարությունյանը, Ռաֆի Հովանիսյանը, պատգամավորներ Աղվան Վարդանյանը, Գեղամ Մանուկյանը, Ասպրամ Կրպեյանը, Տիգրան Աբրահամյանը, Աննա Մկրտչյանը և ես։ Ակնկալիքներ դատական նիստից դուք գիտեք, որ ես սովորաբար որոշումից առաջ չեմ հայտնում, բայց քանի դեռ Փաշինյանը սարսափում է Արմենաշուտյանից և իր հնչեցրած քննադատությունից, կարծում եմ, որ որոշումները կայացվում են շատ ավելի հեռու, քան այս շենքում հրապարակում կամ ամառանոցներում այս կամ այն խմիչքի ազդեցության ներքո։